1932-ին այլ Հայաստան էր։ Մեր երկիրն այդ թվականին արդեն ՄԱԿ-ի և ՅԱՀԿ-ի միջազգային հեղինակավոր կազմակերպությունների անդամ էր և մարդիկ խաղաղության հույսերով էին։ Սակայն ապրիլի 10-ին Մարաղայի կոտորածը այդ սպասելիքները հոդս ցնդեցրեց։ Սա իրապես սպանդ էր, կազմակերպված ընդդեմ զուտ խաղաղ բնակիչներին, որոնք չեն կարողացել լքեն Մարաղա գյուղը։ 5000 բնակիչ ունեցող գյուղը լքելու հրաման կար, չնայած դրան ադրբեջանցիները սպանել էին 50 մարդու և պատան վերցրել ևս 59-ի, որոնցից 19-ին վերադարձնել այդպես էլ չհաջողվեց։ Այդ բոլոր նրանք էին, ովքեր պատսպարվել են, մինչ այդ արդեն այդտեղ ստեղծած, կառուցած, այսպես կոչված բլինդաժներ, թաքնվելու տեղ։ Բնակիչները դեռ Սունգայիթի դեպքերից հետո էին հասկացել, որ կոտորածների ալիքը նաև Մարաղա է հասնելու, և փրկվելու համար շատերը հեռացել էին։ Գյուղում մնացել էին նրանք, ովքեր ի վիճակի չէին հեռանալ։ Ծերեր, անկողնային հիվանդներ, հետևաբար ոճրագործության զոհերը, ըստ Լարիսա Ալավերդյանի, անօգնական մարդիկ էին։ Թուրքերը մտնելով այդտեղ ուղղակի իրոք որպես ոսոխ են իրենց պահել, նրանք սկսել են մտնել այդ բլինդաժները և կրակելով շատերին ուղղակի այնտեղ են հետ ոչնչացրել։ 1997-ին ընդդեմ իրավական կամայականության կազմակերպությանը հաջողվեց Մարաղայի դեպքերի վերաբերյալ հավաքագրել իրավական փաստաթղթերի և վկայությունների փաթեթ։ Հանձնեցին Արցախի արտաքին գործերի նախարարությանը, ՄԱԿ-ում կազմակերպեցին այս գործով առաջին լսումները։ Բանախոսը ցավում է, որ դրանից հետո որևէ այլ քայլ չձեռնարկվեց։ Այնինչ եթե Սունգայիթյան դեպքերի պատասխանատվությունից Ադրբեջանը փորձում է խուսափել, ընդգծելով, որ սովետական Ադրբեջանի իրավահաջորդը չէ, ապա Մարաղայի կոտորածը կազմակերպել է հենց ժամանակակից Ադրբեջանը։ Աննա Գրիգորյան, Նորայ Շարբացյան, ժամը լրատվական։